Շնորհակալություն, հարգելի կառավարություն, հարցը սուղում եմ արտաքին գործերի նախարար Արարատ Միրզանին։ Պարոն նախարար, վերջերս Երևանում անցկացված հապկագատնաժողովի արդյունքներով Հայաստանը չմիացավ մի շարք փաստաթղթերին, որոնք ուղարկվեցին լրամշակման։ Կխնդրեմ նշեք, ինչ փուլում է լրամշակման գործընթացը և Հայաստանն ինչ ակնկալիքներ ունի այդ փաստաթղթերից։ Հարցին կպատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Դե ակնկալիքը մեր մեծ հաշվով բոլոր հնարավոր գործընկերից մեկն է հասկանալի կոնտեքստում, հա, իրադարձությունների տարածաշրջանային եղած և կամ ենթադրյալ իրադարձությունների կոնտեքստում, ակնկալիքը մեկն է արձանագրել հստակորեն այն, ինչ տեղի է ունեցել, իսկ դա է Ադրբեջանի կողմից Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ներխուժում, քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորում եւ այլն։ Եվ ըստ այդ ակնկալիքի դա է արձանագրում այս եղելության, արձանագրում այս փաստի եւ դրանից բխող գործողությունների ձեռնարկում։ Տվյալ դեպքում, երբ խոսում ենք ՀԱՊԿ-ի մասին, պետք է հատուկ ընդգծենք, որ ՀԱՊԿ-ը դա ռազմաքաղաքական դաշինք է, որտեղ պետությունները պայմանավորվել են և ստորագրել են այդ պայմանավորության ներքո, պայմանավորվել են պաշտպանել միմյանց տարածքային ամբողջականությունը, պաշտպանել դիվանագիտական, քաղաքական եղանակներով, բայց եթե հարկ լինի, նաև պաշտպանել ռազմական ճանապարհով։ Եվ ահա մենք ակնկալում ենք, որպեսզի ՀԱՊԿ-ի մեր գործընկերները այս ոգով վերաբերվեն նաև ընդունվելիք որոշումներին, ինչը ցավոք այդպես չէր ընկալվում և այդպիսի վերաբերմունքի չարժանացավ մյուս երկրների կողմից, այժմ աշխատանքները շարունակվում են։ Արձագանք։ Դրանից հետո ՀԱՊԿ-ի արձագանքների, ՀԱՊԿ-ից եկած արձագանքներից հասկանում ենք, որ առաջարկ եղել Հայաստանին ինչ-որ տեսակի օգնության, խնդրեմ մանրամասնեք այդ օգնության բովանդակությունը։ Շատ լավ, այո, քննարկվող որոշման մեջ, իթիվս այլ միջոցառումների և միջոցների, դիտարկվում էր նաև Հայաստանին ռազմատեխնիկական օգնություն ցուցաբերելու հարցը, բայց կրկնում եմ, մեզ համար առաջնայինը քաղաքական գնահատականն էր, արձանագրումը մեր դաշնակիցների կողմից, որ տեղի ունեցել ներխուժում Հայաստանի Հանրապետության տարածք։ Այնուհետև կարող ենք դիտարկել մնացած միջոցները, քաղաքական ճանապարհով հարցի անցկացալուծում, այսինքն ադրբեջանական զորքերի հետ քաշման ապահովում, ռազմատեխնիկական օգնություն, այլ միջոցառումներ։ Այո, ձեր նշածը այդպիսի այդ ենթադրյալ միջոցառումների շարքում էր։ Որոշումը չի ընդունվել և այժմ արտաքին քաղաքական գերատեսչությունները պետք է շարունակեն աշխատել, տեսնելով, որտեղ է հնարավոր գալ ընդհանուր այդ տարի։